Barem za stile li andi sa tesner. Jeter un noriz gëdik shone. Aso rana dar në lënk noriz. Hajer i shustrimi që mderi. Gënatin garaj. Vopshi me sa Azerbejxhanci ka avak po me në mëtacu me minë qanën e li vura saga shkari në apacu cënë vërodzi iran kin azgen. Me vedro e në vekalu, me vedro i vëra gërume në vopshi më Azerbejxhan ban e si anë janë jesin vër tiv, cu me në ti covë. Mi ka një tari hans nëma e tu me në si covis këtë nëm hanë men, hëne a ban nërin banin kanë që men, dhe la grov me në asë men në ek, vër men kin azgen, kin pak më cun unë e në kanë. Dhe cu me nusum nasilu me sëran kësja ne janë nekel vërën kartu me takë gëra callum shtampi vëra gëra callum armianski ajlumi në vizavot. Are me drus turista gali hajastan, bare kam haj e li vëpshëm tanë me turistin Erevanë të susta banë, man tanë me qësi sajnë pogota, shenkire banër e cuca tali asë mënaj e të qësi sajnë pogota, rusën aj mas moj blin. Rëmës ma, qishta, qishta, hin shenkere blin, taza shenkere sarkin. Ma neke vëpshëm kadze të më vosku shuka, vëpshëm e të më najmen në të voske në tërum. Si asë më vëpshëm kjanë kësë si arnëm kumar, asë më ha. Asë më beci me motës pohqka, asë më qekërem, ta më vëpshëm qekë gërëm tali se sashka togë, në sashka togë, asë më beci që shqekës qekës tali, në zjeskë zi daverja që ma në vëpshëm. Më cavët të nëmde, ur pa të artën, iri gunë artën, rrë më hingë nëmi, vosh mi bank që ashtë këtëm. Tu e qekë më në motët, vosh kinë më në motët. Erku shabti këta nës bank, këte nësë inë që inë qëtë sakhë përqen, sakhë të oshë një këllë njëmi. Ora e si erku shabti oro vetë më bank, vopshëm qekë të cunë talë, asë më nëkërës të qekë gojë cunë qunë njëmi, vopshëm xa pëllë njëmi. Gali sa me këllës martë edhi, jeku shabti oro gali sa vopshëm vosku shuka, mejna kovalë në meni. Ishtë qekë vërësum gali sa e sashka toga asëma. Ախպեր ասում ես կոտը բատ չէ կեղծա, ասում հագիտ եմ ծավը տանան որ կեղծա, ասում կարաշ չոգես կծես կարե որ ես երեկորվա մեր դրան լավ կոխին։ Արես հայի իր արտասահմանց ինգերոչը ոպշում պատմում այլի գլուխը գովում, արասում մի անգամ գնացել է յանապատ, արասում առյուծն գա վետևից ախպեր արասում էլա ծառը, տղեն ասում ախպեր բայց անապատում ի՞նչ ծառ, արասում ծավը տանում էդ վխտել չես նայում կա չկա, տալի էլում ես մի անգամ։ Մեկ է թմը թակավորից աղջիկ ուզելու, կարես են պալատականներին ասում են ոպշում սենց այլի դրվասքի, եթե ուզում ես աղջկան արկայա դստերը ոպշում, ամուսնության առաջար կանես, կեզնով անես, ուրեմ ասմա պտի նտ դև կաս, մետ դևից հավացող ատամը կաշես անես, մեկ էլ նտ կախարդ պարավ կա, դրանը պտի իրեկ պոր կունես ոպշում, արայսի կնում խմումը կալիսը գժված ասմա, ուրը դևը, ասմեն են կողի սենյակ մտնում ես դևի մոտ ոպշում մի ժամ չկա, երկու ժամ չկա, երեք ժամ չկա, մեկ էլ արուն լվի կլնում ադուս, սրանք ասում են, հա ինչ արիր, ասում արես սուս են պարավին բերեք դրա ատամն է կաշեն պրծուն եմ։ Արա երկու ատ Սիրիա հայ ընգեր ոպշում գալիս են Հայաստանում ուզում են բիզնես դնեն, ես մեկ ասում ախպեր դեր հաց են էլի շատ ուտում ես հայերը, կայնի ես փուր դնեմ, ոպշում լավ դախոտ կբերի, եմ մեկնել ասում ախպեր դեր կայնի ես ու սկո սրահ բացեմ, ասում ոնց էլի մերնողը մերնելու ած առայությունների ծոգտվեն, արես մեկը սկո սրահ դնում, են մեկը փուր դնում, հացի փուր դնում, արա երկու ամիս հետո սրանք սնեն կացած հետ են հետում, ինգերները բան գալի ասում են ախպեր ոնց արիք էլի խի է տենց էլա որ մինուսով հետ եկաք, արա ասում է ցավը տանեմ, հաց ուտող չկա ոպշմ ախպերս, հացի փռիտերն էլ ասում է հաց ուտող չկա ախպեր, արա ասում է բա որ չեն ուտում պտի մեռնեն, ասում ախպեր սկո սրահից օգտվող էլ չկա, ասում ախպեր չեմ ժողում բայց ժողովուրդը ինչ են անում, արա ասում է դե գոյա տևում են էլի ցավը տանեմ։ Արես ճապոնացիք հավքվում են նդ գող բրնող ռոբոտ են սարկում ոպշում, ես ռոբոտը տանում են Ամերիկա ոպշում մի 50 գող ամրնում, արը բերում են Ռուսաստան ոպշում մի 70 գող ամրնում, բերում են Հայաստան հայերը 24 ժամվա մեջ ռոբոտը գողնում են։ Արը ոպշում երկու ունգեր են ելնում, ոնց ալնում ես մի ինգերը ձև անում էթում Ամերիկա, ոպշում մի քանի վաղթ անստում է Սկայպով զանգում ես ընգերոչ, ասում արա իմանաս ինչ դզվել դզվա, ասում այդ ոնց, արա ասում է գնացի ոպշում ես Դոնալդ Թրամպի կառավարության շենքի մոտ, ասում է նստաս կսա խոտի տուկ ուտել, ասում է հելան արդու փորձարին ասին ես ինչ ես անում, ասի ոպշում ապրելու միջոց չունեմ, ուտելիքի փող չունեմ, տուկ եմ ուտում էլի ոպշում, արա ասում է տնով ապահովին, գործով ապահովին, մաշնով ապահովին, ոպշում սա կայֆոտա էլի, արա ասում է լկայնի ես էլ եթամ փորձեմ, ես էլ երթում է ոպշում ես Հայաստանի կառավարության շենքի դեմ նմ նատ խոտի տուկ ադենում ես սկսում է ուտել, կառավարության շենքից ելնում են նայմ նայմ են ասմել էտ ինչ ես անում, ասմա դե ձեռս փող չկա, աշխատանք չունեմ, աղքատ եմ, ուտելու բան չունեմ, նստել եմ ես խոտի տուկն եմ ուտում, ես վարում նայմ ասմա, արա ու դու դեբիլ չես արա ասմա, հիմա կանաչ լիքն ասմա, կանաչ խոտը կեր ասմա, տուկը պայի ձմերը կուտես դեբիլ։
ասում ես Թաթա Սիմոնյանը հրելում է պոստեր, որ շում թուրքի սնայպերիստին ինֆակտ է խփում։ Ասում է, Հայկը բելին սպանեց մինետով, այդ օրվանից տեղը կոչվեց Տուրուբերան։ Ես պատերազմը պրծնում եմ, ովշում Վարդան Մանիկոնյանը տենց գժված քայլելով էթում է հաստվում է մի հատ խաշներուկի։ Բանը ցուցանակը դրած ալլում, աչքոմը Հայաստան, ձախքոմը Պարսկաստան, ուղիղ եկովը չատ նախատոչը։ Որը գժված ասում է սով անձի չպուրանում, արա ուղիղ ծտոցրած էթում է ովշում տենում է մի պիղանստած։ Արա ասում է սում ես չպուրանում, եկ ենեմ, կարաս ասացիք պատասխան տաս։ Ասում է ցավը տանը, պատերազմ էլ ա։ Մեր հարբած փղերն եկան ձեր փղերի հետ կոտորված, ձեր ժողովուրդը մեր ժողովրդի հետ կոտորված։ Արա ասում է ցավը տանը, հիմա եկի խախան լրվել եմ, ըստ եկի հույան բույան ես անում, արա ծ չատ լախություն չի։ Արա ոբշում տարբեր երկրի ներկայացուցիչները տես նստած սպորվում են իրար հետ, թե ծծցնելու ուրդից էլի դուրս եկել։ Արա ռուսը ասում է ոբշում մեզնից է դուրս եկի, ասում է մեր հին արքաներից մեկը, ասում է որ տես քաձերն եկել են իրան լողացրել են, բա ասում նեկի ոտի տակ ոբշում սապոնն ընկել է, տենց ընկել է մի անգամ էս բերանով կպել է, էս արքայի դուր եկել է, ուտից է սկսել է ծծցնել այդ արտահայտությունը մոդայ անգե, բա սկրացին ասում աղբերը տենց չի ոբշում ցավը տանեմ, ասում եմ մեր արքաների վախտովա էլ է ոբշում, ասում եմ մարդու կնի իրար ասենց ոտ ու գլուխ են քնածել է, ոնց էլ է մարդու կլիրը մտել է կնգան բերանը, տենց սկսել է ծծցնել, ծծցնել է դից առաջ եկե, բան արեն մեկ ուրիշ բան ասում ես, մեկ ուրիշ բան ես հայը ֆռում, ասում աղբեր ոբշում սաղը սխալ գիտեք, ասում էդի հայերից է հել էդի, ասում են էդ ոնց, ասում արա որ հայերն ու պարսիկները պատերազմում էին իրար հետ, Վարդան Մամիկոնյան էր լապկայնով զորքի առաջ ասեց, արա տեղը բերեք, թե չկծծծցնեմ։ Արա ոբշում սամալյոտի մեջ են ելնում ժողովուրդը, նա հայելա մեջներն են ունենի, որ ոնց ալում է սամալյոտի տակը պորվում է ոբշում գալից, որ այսօր որդից հասցնում կախվում է ոբշում, որ չն գնի, բան մեկ էլ ես տյուարդես կան ատենց կախված գալիս, ասում է ժողովուրդ, ասում է ոբշում ծանրությունը շատ է, պետի որոշ մարդիկ իրան զոհաբերեն, որ սամալյոտը կարնա գոնեն մի ձև տանեն գցենք մի հատ հանգիստեղ փրգվեն, մեկ էլ ես հայ ֆռում նայում է կողերը, ժողում է սաղ ծիկ-ծիկ բռնվել են, մեկի գորում է փրգվել ենք ժողովուրդ, փրգվել ենք, սաղը սկսում են ծապ տալ։ Արես Բրեժնևի վախտով ոբշում Ճապոնիայից, Տոլի Չինաստանից պատվիրակություն է գալի Ռուսաստան, ոբշում գալիս են, իշնում են, բան Էսյան, Էյան, ես Բրեժնևը ձեռը մեկնած գնում առաջ, ես Չինացին գալիս է ոբշում ձեռը մեկնում, ասում է խույ ժույ, ես Բրեժնևը թարթարթ նայում, ասում է սամ խույ, ասում է ագձե Բրեժնև։ Արա ոբշում մրցույթ ալում ես որսորդների միությունից, բանից ամենը լավ որսորդներին հավաքում են, ես Ամերիկայում ոբշում մրցույթ են կազմակերպում, մեջները հայել ալում են, արա ասում են ոբշում մի շապատ իրար հետևից ամենուր մտնել ենք անտար ու որս անենք, ով ավելի շատ կենթանի խփես բերես, ոբշում վերջում քվիակության ենք տնել էլի, արա ես հայ ամեն երիգուն գալիս ասում է ոբշում 7 հատ նոսեր եմ խփել, արա նոսերն ինչ ասում է, դե նոսեր եմ խփել ախպեր, եմ իսօրնա գալի ապե 20 հատ նոսեր եմ խփել, Եմ ես որ ապը 35 հատ նոսեր եմ խփել, ախպեր այսքան նոսեր եմ խփել, արա գալիս է ոբշում շապատվա վերջ, արա ասում են լավ նոսերը ինչը, ասում են որ զենքը պահում էի վրները, ասում էին նոսեր, նոսեր, խտեղում խփում էի ասում ասում։ Արա ես հայը ոբշում մեկից աբիժնիկ մնացած ալում, օրերից մի օրեսի գալիս է Հայաստան, սրան վերցում տանում են թույն հյուրանոց, տանում են ամեն ինչով էլ ես հյուրանոցը, բան ասում են պետի գրխին սարքեմ սրարը, զուգարանի թուղթը վերցում պահում է, որ ես մտնում ես զուգարան, հելում ես դուրս, որ ասում ես ցավը տանեմ, ասում ես կներ ես էլի ամեն ինչ արտակարգ ասում ես, բայց զուգարանի թուղթ չկա, որս ոնց սրտը, ասում ես մեռնում սրտից ստելարի ուրիշ ծևերա, ասում ես որդ մատով սրկում ես, ասում ես կողմը ծակ կա, կողմը ես այդ ծակի մեջ ինքն իրան մատը սրկում է, ասում ես լավ ախպեր, հետո քաքում պրծնում ես մատով ոբշում, որի ծակը սրկում է, կողմը ես ծակի մեջ էլ ասեղ ալնում, կողմը մատը ասեղով ծակումը թապով դնում է բերանը։ Մի խոսքով այսքանը, ժողովուրդ, չենք մոռանում բաժանորդագրվել ու չենք մոռանում սեղմել լայք, հաջողություն, միշտ նոր հանդիպում։